Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Վերջին շրջանում հանրության կողմից մեծ քննադատության արժանացավ եւ շարունակվում է օրակարգային թեմա հանդիսանալ Գոր Վարդանյանի կողմից նկարահանված Կայսրության թևեր ֆիլմը, որի գլխավոր դերերում նկարահանվել են նաեւ երեխաներ, ովքեր խոսում են վատ բառամթերքով, ժարգոնային ու իրենց տարիքին ոչ համապատասխան խոսույթով։ Ֆիլմի դրվագներից մեկում ներկայացված է դիալոգ, որը վերաբերվում է հայաստանցի Ղարաբաղցի տարանջատմանն ու ատելության քարոզին։ Գոնջ, կպետ Ղարաբաղցուն տպենք։ Է, կպնեմ բջե ջան, ինչ ա եղե։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, հաշվի առնելով ֆիլմի առնչությամբ ստացված հազանգերը, Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոն ՊՈԱԿ-ին հանձնարարել է իրականացնել ֆիլմի վերլուծություն ու վերջինիս վերաբերյալ ներկայացնել եզրակացություն։ Ըստ այդ եզրակացության, ֆիլմի դիտումը կարող է հանգեցնել այնպիսի բացասական վարքային դրսևորումների ընդօրինակման, ինչպիսիք են անչափահասների կողմից ծխախոտի օգտագործումը, միմյանց հանդեպ անհարգալից վերաբերմունքը, բացասական վարքի տարաբնույթ դրսևորումները եւ այլն։ Գերատեսչությունը դիմել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն նշված հանգամանքներն ուսումնասիրելու եւ համապատասխան միջոցներ ձեռնարկելու համար։ Դատախազությունից 24 News-ին փոխանցեցին, որ ստացվել է գրությունը եւ օրենքով սահմանված կարգով ընթացք է տրվել։ 24 News-ը կապ հաստատեց կինոմատոգրաֆիստների միության նախագահ Հարություն Խաչատրյանի հետ։ Վերջինս նշեց, որ տեղյակ չէ ֆիլմի մասին, պետք է ուսումնասիրի, բայց ինչ վերաբերվում է երեխաների մասնակցությամբ դրվագներին, շատ խիստ մոտեցում պետք է ցուցաբերվի։ Կարծում եմ, որ ֆիլմերը երկու տեսակ կա, մեկը որ ցկտում է հեղինակային կինոյի, որը ցկտում է դեպի արվեստ կամ ասելիք։ Կամ որ ստեղծում են դեպի փողը, որը շատ կարևոր է դա, ինչ խոսքի նաև համար որպեսի փող հետ բերեն նաև։ Ինչ խոսք շատ բաներ կա, որ պետք է ասեն հատուկ հազարժողով, որտեղ գրված է, քանի տարեկաններին է կարելի ցուցադրել այս ֆիլմը։ Երեխաների հետ կապված շատ զգուշ է ամբողջ աշխարհը, և երեխաների կապված չեն կարող ամեն մի խոսք, ամեն մի դիալոգ, ամեն մի տեսարան ցույց տալ։ Կինոն միշտ լուրջ ազդեցություն է թողում, ես ասել եմ, չէ՞, ժամանակին, որ կինոն շատ դուրս զենք է, որով կարելի է և քո ազգի կարևորությունը նշել և քո ազգի պատմությունը պատմել աշխարհին, և կարելի է քո ազգի խայտառակությունը պատմել աշխարհին, որը հեչ ինչ խոս ծերնդու չի։ Ճշմարտությունը շատ կարևոր է և ճշմարտության մասին պետք է խոսել։ Մասնաշին շնորհակալ, եթե փողոցում հայերում են իրար են մորթում, պետք է այդ մորթերն ու այդ դաժանությունը, այդ բռնաբարությունները ծածկել, կամ հայացները անընդհատ հայացներ սովորացնում երեխաներին։ Կայսրության թևեր ֆիլմում նկարահանված Հանրապետության ժողովրդական արտիստ Արմեն Մարությանը 24 News-ի հետ զրույցում անդրադառնալով քննադատություններին նշեց, որ ինքն իր դերն է մարմնավորել, ոչ հայհոյել է, ոչ ծխել։ Ես իմ դերն եմ մահացել, ես ոչ ոչ ծխում եմ, ոչ էլ քուր եմ տանել մարտակարի խոսքը։ Ես կադրում ընդհանրապես ոչ մի ֆիլմում չեմ ծխում, համարում եմ, որ ծխելը դերասանի խեղճության նշան է։ Չանենք դա, չխաղան դերասանները կամ այդ մարդը բեն բան, դե թող բան նախարարությունը հաստատի, որ ֆիլմերը պիտի նկարեք, հետո նկարեք, չեմ ճոգում ախր ինչ են որոշել, ինչ են դիմել, այդ դատախազությունը մեղք չի, կամ այդ դատավորը պիտի նստի, ինչը քննարկի, օդի մեջ բաբշե բաներ քննարկի, չի կարելի կոնկրետ ինչն ա ձեզ խանգարել, ինչը չի կարելի անել, որ արել, այդ ասեք, ես հասկանամ, եթե չեն հավանում, թող չնայեն, պուլտ գոյություն ունի, կնոջն ես սխմեք, անչատեք, ինչ ասեմ, այդ դեպքում դի Ռիչարդ երրորդ չխաղում ես, չէ, ոնց, սաղ երեխեքին սպանում ա, նախարարությանն ասեք, դու շենցին արգել են, ասեք լավ կինո չի, ասեք անվորակա, ասեք բաթ են խաղում, բայց որ ասեք, ինչի եք տենց բաներ խաղում, պետի ասեմ ձեր գործը չի, չլավ։ Մենք փորձեցինք կապ հաստատել ֆիլմի ռեժիսոր եւ պրոդյուսեր Գոր Վարդանյանի հետ, սակայն վերջինիս հետ կապ հաստատել չի հաջողվում։ Նշենք, որ օրեր առաջ Գոր Վարդանյանը մեզ հետ զրույցում նշել էր, որ ֆիլմի մասին կարող է խոսել միայն բոլոր սերիաները եթեր հեռարձակելուց հետո։